Մոդել Շուշանա Երիցյան Instagram իր էջում հրապարակել է իր և սիրելիի նամակագրությունը։ Նրանք պատրաստվում են հանդիպել և հույս են հայտնում, որ այս անգամ նրանց չէ խանգարի։ Հետևորդները փորձում են հասկանալ Շուշաննայի այս հրապարակման իմաստը։ Նշենք, որ վերջինս չի բացահայտում իր սիրելիի ով լինելը։ Հավելենք, որ Շուշաննան նախկինում փորձում էր նաև իրեն դերասանական ոլորտում։ Շուշաննան այս պահին որևէ զբաղվածություն չունի նախագծերում, սակայն ըստ Շուշաննային դա իր որոշումն է, առաջարկներ կան, բայց նա չի ընդունում։ Եվ եթե հնար լիներ, նա կփորձեր ամեն կերպ առանց ստանալ հասարակությունից, քանի որ իրեն հայտնիությունը այլևս դուր չի գալիս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։